Այս վիճակն է։ Վայ, ավտոմեքենա էլ ա պայթել, բացի այդ մեքենայից։ Ու էլի շարունակվում ա պայթունները։ 911-ը աշխատում ա։ Աստված իմ։ Ու մենք ապրում ենք անտերության երկրում, որտեղ նախագահական նստավայրի հարևանությամբ էս էլ շինարարության մեքենան է։ Հիշում եք, որ ամիսներ անցած տարի աղմուկ էի բարձրացրել, որ չթույլատրված քանդում էին ճանապարհը, որպեսզի բարձրացնեին իրանց տեխնիկան։ Հասանք։ Էսա քաղաքապետարանի եւ անտեր կառավարության աշխատանքի արդյունքը։ Տեսեք։ Մեր պադեզդի վիճակը խայտառակություն ա, սաղ ծուխն ու բանը լցվել ա այնտեղ։ Դե չասեմ, որ այստեղ արդեն կենդանի մարդ հաստատ չի մնացել, դուք տեսնում եք ինչ ա տեղի ունենում։ Անդադ պայթում ա։ Ուր ինչ էինք, ինչ դառանք էլ, ինչ երկիր էինք, ինչի հասանք։ Վախում եմ նույնիսկ մոտ նկարեմ։